ժողովուրդ ջան, բարի օր։ Բարև ժողովուրդ ջան։ Այսօր մեր ուղղությունը Բրյուսելի ուղղությամբ է։ Գնում ենք Տերմատ քաղաք։ Մի հատ շինանյութերի խանութում մի երկու կտոր փեդա պետք է։ Տեսնենք, այսօր հարմարացել ենք, գնենք։ Դե ինձ էլ միանգամից։ Սվետլանան ուզում է դեց վարդերի համար բուժանյութ առնի։ Հա, ես օնլայն նայեցի, տալիս էր, որ այդ խանութում կա։ Գնանք նայենք, հələ եթե կա առնենք։ Մեր վարդերը ափսոս են։ Ու հատկապես էլ նոր դրած է, էլի, կպել է ու ափսոս է իրոք։ Այնքան շատ կային այդ մանր բաներից, ձվերից էր շուտ, դրանց ձվերից։ Քացախաջուր փչեցի, ահագին թափվել էին, բայց վերջնական դե բան չեն արել, էլի։ Քացախաջուրն էլ երեքը մեկին եմ սարքել։ Մի բաժին քացախ, երեք բաժին ջուր։ Ահագին օգնում է, բայց ժամանակ ա որ լուծում ա, էլի։ Չնայած երևի ամեն ինչն էլ ժամանակ ա որ լուծում ա, չգիտեմ։ Աշխատանքային օր ա, բեռնատարներ շատ կան։ Հա, 12 կիլոմետր ա էս այստեղից, 12 կիլոմետր։ Դա մեքենաներ այսօր։ Դե հա, աշխատանքային օր ա։ Գործիք մոտ եղներ։ Հա, բայց էս ավելի հեռու է։ Ստեղ ելներ, գարաժ փոխեր, ստեղ Բրյուսելի բանը աշխատեր։ Հայկական խանութը այստեղ ճանապարհն է, հենց դիմացով անցնում ենք, ասենք մտնենք, ավելուկ բան կառնենք, բայց փակ էր։ Ուրեմն երկուշաբթի օրերը փակ ա, հիշենք։ Այ հիմա հենց հայկական խանութից դուրս ենք գալիս ու Ռիկոն ա։ Հենց սիրուն կանոջ էլ ա։ Ծառուտուփը։ Ներկեր են զեղչել։ Գնացինք Հակոբյան։ Սիրուն խոհանոցը։ Լույսն էլ ա սիրուն, էս էլ ա շատ սիրուն։ Գինը ինչ ա։ 2658, այսինքն էս ինչ գներ են, մինուս 30%, 5884։ Մի րոպե հələ նայեմ։ Հա, էս առանց էս աշխատանքային տախտակի ու առանց էս բաների, գազ բանի, էլեկտրական ապարատուրայի կարժենա 2658, իսկ այդ ամբողջական ոնց որ հիմա այստեղ դրած ա, 5884 եվրո։ Գնացինք։ Հա, այն կողմերն ա։ Հա, բայց դե միշտ էլ, 48։ բայց միշտ էլ այստեղ լավ էժանացումներ են, էլի։ Պետք։ Էս էր, չէ՞։ 37 ու 31։ Բայց գույնը նույնն ա, մերն ա, 16 հա։ 99 ա դառել։ Հա։ Էս էլ ա նույնը։ Գնացինք։ Լավ, էս պետք չի, գնացինք։ Էս էլ ա նույնը, չէ՞։ Էս էլ 48 ու 29։ 48, 61-ը դեռ 21,99։ Ավելի որավոր է։ Այնքան թանկ են գները, մարդիկ չեն առնում, դրա համար էլ զեղչ են արել։ Գնալով մնում արդեն։ Խանութներում ա ժամկետներն ասնում։ Չէ՞։ Չէ։ Հա, բայց քեզ պետք ա հին որ նայում ես։ Չէ, չէ։ Փոխում է, էլի այնտեղ։ Կոշիկների ամանները 35 ու 70։ Այնպես կախես։ Չէ, պետք չի։ Կոշիկների պահարան, այս վերևն էլ է սա վաքսպան դնելու համար։ 99.90։ 122 եվրո։ Էս են փայտեղենը։ Որից է մեզ պետք։ Սրանք ինչ 4.99, հա, սա։ Չկա, Էսա բայց։ Էս հαφտ։ 38։ Այն կողմն էլ սղոցարանն է։ Էս երկրորդ հարկի համար։ Չափսել է։ Ունեցությունը։ Էս նկատ որը հələ բացատրի տեսնի։ Որ բանը կա։ Այս հաշվից է։ Մի հատ տակն ենք դնում, Ահա։ Էսի վերևն ենք դնում, հետո կողքերից ամրացնում ենք տակից։ Հա, Ռեշյոտկ է։ հա, հա, էս բանը լայնությունը նկատի ունես, շատ լավ է։ Դե մի քիչ լենան է, որ մի քիչ լենա է անում։ Հա։ Դեպի վերև ելնող, Ավելի ամուր։ Այս մոտում է։ Բայց հիմա հələ երկրորդ հարկի համար մի վերցրա, մենակ ներքևի։ Իսկ էս նույն դե բանում էժան։ Ֆետրեն։ Ֆետրեն, հա։ Հա, դե ինձ կառնես դու էլ։ Դե ես մտած Մետր պետք չի։ 4.50 արժի։ Էս, հա, այս կապով պիտի առնես։ Հա։ 24.99։ Քեզ ինչքան է պետք։ 2, 3, 4։ Ասեցի, երևի նոր եմ ասում։ Բա եթե հարմար է, կարելի է վերցնել։ Երևի նոր մի հատ կարելի է տալ։ Այսպես նայես։ Բայց մի հատ սայլակ է պետք է շուտ։ Հա, ինչ եմ տալ։ Էս է աստիճանները։ Այս, լավ, ստեղ նայ։ Այս են է աստիճանները։ Այս սրանց է մեզ պետք, չէ՞։ Ինչ արժի էս մի ձողը։ Կորասին գինը, հա, 66.30։ Դի 66.30-ը, էսի, բայց ես չեմ չափել, 48, երկար 120, այն երկարը մեզ պետք չի։ Հա։ Սենց մեկ էլ կարող է փոքր լինել, մի հատ է փոքր վերցնել։ Փոքրն էլ բանի, սենց որ գալիս է, հետո թեքվում երկարն է գնում։ Դեղ կարող են բանը որ Որ թեքվում է, հա, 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 հա։ Պետք է մեկ էլ դեմ է։ Ստրանը ինչ է։ 17 մեթր։ Հա, լավ, այսինքն տեղի իմացար։ Ամենաթանկ է, հետո իսիկ տալ, վերևը սարքել, նորից ներքևը տալ։ Ներքևը սարքել, նոր վերևը։ Ներքևը սարքել։ Ինչ։ Հա։ Բայց եթե պետք է, ավելի լավ է վերցնենք, հա, շուտ։ Դեր նայենք չափերը։ Հա, 3 մետր է, հա։ 4 հատ, ուրեմն 98 մետր։ Ինչքան անուշ փայտի հոտ է։ Ես շատ եմ սիրում էս հոտը։ Մենք լավ շուտը մինչև ընտրի։ Դրա չափը։ Այստեղից ուզում եմ այդ տեղն էլ նայեմ այդ վարդի համար։ Վերջացնենք նոր, սայլակի չենք վերցրել, պետք է գնանք բերենք։ Այս սրանից է։ Նա 35 եվրո արժի։ Հա, բայց ինչի՞ է գտա։ Բայց ես դրա հետ չէի։ Ոչ նույն ձևն է։ Բայց ես սրա հետ չէի։ Ես ուրիշ խանութում էի տեսել, ոնց որ մենակ ոտերի վրա, էս են այգու բաները, չէ, սա աղբի բաներն են, հələ գնանք ընդ նայենք։ Այգու բաժինը ո՞րն է։ Աշուտ։ Ամեն մեկը տարբեր բաժիններ են, դե սպասարկում են, մի տղան ասում էր, ասում եմ, Բարևեցի, ասում մի բան հարցեմ, ասում է, այ նրան հարցրա, այսինքն ինքը էս բաժնի աշխատողը չի, դրա համար չկանգնեց։ Դեր հարցնենք, հանկարծ չտանենք, էսի մի հատ եղեն 970։ Հա, մի հատն է, բա ի՞նչ է։ Երկու հատ է, բայց упаковка արած։ Սպաս, ուրեմն պետք է գտնեմ, հարցնեմ, մի րոպե գնամ գտնեմ աշխատողին։ Ջոկում ես ամենալավերը վերցնես։ Հա։ Երեք հատ, հա։ Էս տեղավորի, սայլակն էլ ընդե ուրիշից ենք վերցրել, աշխատողները զա շուտ ուզեց վերցրել, որ էլ չգնար դուրս ուրիշ բերեր։ Ահա, դիմացից էլ սրանից օգնության կարիք կա։ Լավ է, օքեյ, ջոկի։ Հա, էս է, նայել ես, ներքևը, էս բանն ա մի քիչ։ Էդ ոչինչ։ Հա, կարող է դեֆեկտները ծածկած լինեն։ Այս բաժնից վերջացրինք, գնանք այգու բաժին։ Աստիճաններն էլ լավն են, չէ՞։ Մերը հարմար չի, թե չէ մենք սենց պատրաստի կառնեինք ու տանեինք փոխեինք մեր աստիճանները։ Մերը հարմար չի։ Աստիճանները դե պետք է սարքենք, որոշենք, թե որն է ավելի հարմար մեր աստիճաններին։ Հին աստիճաններ են, տենց ամբողջությամբ չի փոխվի, որովհետև ընդ տեղը հարմար չի, որ հանենք մի անգամից պատրաստ աստիճաններ առնենք, տանենք, դնենք, մենք պետք է փոխենք։ Դրա համար էլ հիմա որոշում ենք, թե որը վերցնենք, ոնց վերցնենք, ոնց սարքենք։ Դա բույսերի ծաղիկների համար բաներ կան, հիմա ես պետք է գտնեմ, որն է պետք մեր վարդերի համար։ Սրանք օրխիդեայի համար սպրեյ օրխիդե։ Սրանք սնուցում են բույսերը։ Այս ինչը կակտուսների համար։ Այս ինչը։ Պետք է գլուխ հանեմ, թե որը ինչի համար է։ Զոլի հեստեր ֆաստֆլանտեն։ Էս էլ բանջարեղենի համար, սրանք երևի բան են, այդ վիտամիններ բաներ են։ Մի րոպե էս կողմը նայեմ։ Կան բան կա դրած, որ էս ինչը։ Ինչ սերմեր կան էստեղ, որ ես կուզենայի, իբր տեղ ունեմ, մի հատ էլ նայում եմ էլի, թե ինչ սերմ կուզենայի։ Այդ որտեղ պետք է ցանեմ, ես էլ չգիտեմ։ Հա, Աշոտը միշտ ուզում էր կծու պղպեղ, հələ մի րոպե նայենք։ Կծու պղպեղ։ Ինձ լոլիկը էլի չէ։ Լոլիկ որտեղ ցանենք։ Մի հատ վերցնեմ երևի սրանից։ Կծու պղպեղ չկա։ Այստեղ մենակ Այս սրանից կա պապրիկա, ուրիշ չկա։ Այս սրանք են պետք մեզ միջատների դեմ։ Մի րոպե։ Spray for Gamma Plantain and Plantain series։ Այս թրթուրների այս հիվանդության, այս սրանք Պրեպարատը։ Վերցրինք փայտերը, մի բան վերցրել եմ վարդերի համար։ Էս են ծաղիկների ամանները համեմատելու համար, մի հատ նայեմ ասեմ։ 9 եվրո, 4.60։ Այն երկարները ինչքան։ Նայ, համեմատի։ Էս էր։ Այնպես 12 քամից, վերինի չափ։ Գնում է իսկ էլի բանից էժան վերցրել։ Հա։ Գնացինք։ Բասեյնը 600 եվրո։ Չէ, փոքր է։ Բարձրոտ է, բայց փոքր է։ Այ։ Սայլակը կանգնացնեմ, գնամ։ Խանութների կենտրոնն է, լրիվ խանութներ են, այնա քանի հատ կա, Medi Market, սուպերմարկետ ա ինչ որ, տարբեր հագուստի կոշկի խանութներ կային։ Բայց մենք չենք մտնում, գնում ենք տուն։ Գնանք տուն, որ ես իմ տերմինից չուշանամ բժշկի մոտ։ Չէ, չորժվում էր, չէ՞։ Շատ, հա, այս ոլորանների վրա շատ սիրուն է։ Դրա համար պետք է մի հատ կանգնել, նայել, նոր շարժվել։ Վտանգավոր տեղ է։ Հասանք տուն, փայտերը իջացնենք, դռները չեն կարող բաց թողնենք էլի, որ Քսենիան չփախնի։ Ասես տեսնում եք ոնց եմ ձգել ու կապել։ Նևեզիմկաներով եմ ամրացրել։ Դուր էս մեկը ես իջացնեմ։ Չէ, մնում է մենակ դուր քիծրա մեջ։ Ես են դուռը բացեմ, մինչև գաս, շուտ։ Ահա։ Քսենիան չի իջել ներքև։ Էս քանի օր ա փոստը չենք նայել, հələ ինչքան բան են բերել, լցրել։ Էս գովազդները հեչ։ Տեսենք, հələ նամակ բան էլ կա։ Էս բնակիչներին էս փողոցի, այսինքն հատուկ մեզ չի։ Տեսնենք ինչ ա էս Աշոտին, նամակ, էս գովազդ, էս գովազդ, էս պատվեր, էսա բացեմ, նայեմ հələ ինչ են։ Էս մեր հողի, էս Օստֆլանդրենի բնակիչների համար ա, հոսանք, որ հոսանքի կոնտրակտ, եթե ուզում եք, ասում ա կանաչ հոսանք, այսինքն ավելի էժան ա գալիս էս, եթե ուզում եք խնայեք, կարելի ա խմբով, ոնց որ հավաքվեն, օրինակ, հարևաններով կամ, չգիտեմ, մի քանի տնով իրար հետ, 100% բելգիական կանաչ հոսանք կամ գազ։ Այ, Քսենիա, Քսենիա։ Որ ես չեմ գալիս, չի պարվում։ Որ ասա, ես համարյա չորեն։ Այ, Քսենի ջան, արի։ Արի, քեզ մի քիչ մասաժ անենք, արի, արի։ Մասաժ պիտի ստանաս։ Քսենի, դե ուր գնացիր։ Չեմ ուզում եմ ցույց տամ, ինչ ենք արել։ Այ, այնտեղ կերտոտ, արի ստեղ։ Դե փոշի կա շատ, արի, արի առաջ։ Այս է, մենակ վարդերի չի, բայց նաև վարդերի համար։ Ահա, այ սենց, ասենց, արի, ահա։ Բայց այս ուղղակի փչում ենք, հա, թե լավ, հələ այսօր մի հատ փչենք։ Փիսո ինչ ես նկարում։ Փիսո։ Փիսուն թող գա նկարվի։ Գնացել է նայեք ուրա գնացել, տղաք, նայեք։ Լնայեք։ Ահա։ Էլի կա։ Սպասրա ես եկել, սպա ես եկել, Մի հատ էլ պարգի արի ստեղ մի քիչ պարգի այստեղ այստեղ։ Չէ, երևի չի ուզում։ Կարող է չի ուզում։ Ամեն կամաց արա։ Թողած հավում է։ Օй, չի, չի, չի։ Օ, չի, չի ուզում։ Էլա, ցանի տեսնի կոկը դա։ Բացի դու։ Ռոպե ակնոցներս բերեմ, նայեմ, բերեմ օգտագործման ձևը։ Մի րոպե նայեմ։ Սենց ուղղակի փչեմ, հա։ Օ, հələ զվանքները, հələ տերևների տակն էլ շատ կա։ Նորին էլ արա։ Հա, դրան էլ կանեմ։ Արի լա, Քսենի։ Քսենիա։ Քսենի։ Արի։ Քսենի, գարի ստեղ, արի։ Չես գալիս, հա։ Հետո երկու շաբաթ էլ չպիտի փչեմ, մինչև հետո նորից, եթե նորից առաջանան, այդ ժամանակ էլի կարելի է փչել։ Վերջ, տեսնենք հələ կօգնի։ 15 րոպեից բժշկի մոտ հանդիպում ունեմ։ Դուռը փակ է։ Նայեցի, որ եկա, մեքենա չկար կանգնած։ Էսա բժիշկների համար առանձին տեղ կա, նայեցի, այնտեղ իր մեքենան չկա, արդեն գիտեմ այդ, այս անգամ բժշկու մոտ է, մի հատ կին կա, իր մոտ եմ արել հանդիպումը, իր մոտ ազատ տեղ կար էլի, բայց չկա։ 15 րոպե կա հանդիպան, հուսամ որ կգա։ Այստեղ փոքրիկ միջանցքի դուռը բաց է, բայց ասեցի ավելի լավ է մաքրոտի նստեմ, քան թե ներս գնամ։ Բժշկի թուղթ պետք է ուզեմ, այսօր ավելի լավ եմ, այնպես որ վաղը կարամ գործի գնամ, ուղղակի բժշկի թղթի համար եմ եկել։ Ես էլ շտապում էի, ասում էի չուշանամ հանկարծ։ Շատ սիրուն է։ Այս մեքենաների աղմուկը որ չխանգարի, չէ, այստեղ շատ սիրուն տեղ է։ Դե այգուն կպած է այս տարածքը։ Շատ խնամված, սիրուն։ Տեսնեմ երբ կգա բժշկուհին։ Ասում եմ, կարող է տնային այցելություն ունի, բժիշկը գնացել է, որովհետև իրանց էջում էլ է գրված, որ օրինակ այդ տարիքով կամ ծերերին բաներին իրանք գնում են, եթե տնային այց են բան անում, կանչը զանգում այդպես են ասում, տնային այց, բժիշկը գնում է, մի քիչ ավելի շատ է վճարում, չգիտեմ ինչքան է կոնկրետ ավել վճարում, բայց կա է տենց ծառայություն էլ ունեն էլի։ Էս ես նկատ ունեմ ընտանեկան բժիշկը, ոչ թե շտապ օգնություն կամ բան։ Շտապ օգնությունը դե ոնց որ ասում են զովի զով։ Էս ուղղակի ընտանեկան բժիշկը։ Տեսնենք, առավոտ զանգեցի քարտուղարուհին չպատասխանեց։ Հետո մի քիչ ավելի ուշ բժշկուհին հետ զանգեց, բայց այդ ընթացքում ես հասցրել էի օնլայն տերմին էի արել։ Զանգեց, ձայնից ճանաչեցի արդեն։ Ասում եմ, հա, բժիշկ, ասում եմ, արդեն արել եմ հանդիպումը օնլայն։ Հիմա տեսնենք կգա։ Որ արագ-արագ գալիս էի, քայլում էի, ոնց որ շոկ էի։ Հիմա զգում եմ, որ սառն ա, կամ նստարանն ա սառը։ Բժշկուս մեքենան տեսեք, ինչ սիրուն մեքենա ունի, անունը չգիտեմ, դուք գրեք ինչ ա ֆիրման, մակնիշը։ Շասրի դուրս եկա, բայց հիմա ցուրտ ա, մրսում եմ արդեն։ Ստուգեց, ասեց, այսինքն կոնկրետ բան չասեց, այնքան դժվարությամբ ա խոսում։ Պետք ա այս բժիշկներին, պետք ա ամեն ինչը հատ-հատ հարցնես, որ իրանք ասեն։ Հետաքրքիր են։ Բայց ինչ որ ինչ հարցեր ունեի, պատասխանեց։ Բժշկի թուղթն էլ տվեց, երկու օրվա համար վերցրի, շաբաթ օրվա ու այսօրվա համար։ Այսօր դե ավելի լավ եմ, այնպես որ վաղը գործի կգնամ։ Գնացի տուն, ժողովուրդ ջան։ Ահագին էլ հաճախորդներ ուներ, պացիենտներ ուներ հələ։ Ես դուրս եկա, 3 հոգի սպասում էին։ Սիրուն ծաղիկները մի հատ նկարեմ, նոր գնամ։ Չէ, սիրուն փոստի արկղա, չէ։ Դուք մի հատ նայեք, այս պահին Ապարանում ինչ ձմեռ է այսօր, ապրիլի 13-ին։ Այստեղ էլ ա մի քիչ իջել ջերմաստիճանը, կամ ես էլ լրիվ ապաքինված չեմ, դրա համար մի քիչ մրսում եմ։ Անցյալ տարի անցնում էինք այս պատշգամբի ամանները, լրիվ սիրուն ծաղիկներ էին դրված։ Այս տարի դատարկ են, ապրող չկա ոնց որ։ Հա, ապրող չկա։ Էս էլ վաճառում են, հիմա կարող է էդ էլ հետն են վաճառում։ Գնացինք։ Սիրուն ծաղիկներ են շատ, պատը զարդարել են, յասամանի նման են, բայց յասաման չեն։ Ես իրոք էստեղ յասաման չեմ տեսել հեչ։ Ոնց կուզեի մի փունջ յասաման լիներ տանը, թութը վայելեի։ Չեմ տեսել հեչ։ Հասա տուն, իմ սիրելի բարեկամներ, հիմա ձեզ հրաժեշտ տամ, լավ մնացեք։ Կհանդիպենք հաջորդ վլոգում, հաջողություն։